Լոռու մարզում շատ են ապօրինի անտառահատումները եւ անտառային հրդեհները։ Այս մասին այսօր Լոռու մարզում տեղի ունեցած խորհրդաժողովի ժամանակ ասաց գյուղնախարար Սերգո Կարապետյանը։ Այսօր մենք երբ որ նայում ենք բարբարոսաբար ենք մտնում այդ անտառներին։ Հատկապես այդ հարցը շատ սրված է ձեր մարզում։ Ես ուզում եմ ասել ձեզ, որ հատկապես համայնքապետերը եւ անտառապետերը այդ ուղղությամբ լուրջ աշխատանք պետք է տանեն։ Անտառների պահպանման գործը սա պետական գործ է եւ բոլորիս գործը, յուրաքանչյուրի, մեզանից յուրաքանչյուրի։ Գյուղնախարարն անդրադարձավ անցյալ տարի գրանցված գյուղատնտեսական հաջողություններին եւ դեռևս առկա խնդիրներին։ Անցյալ տարի Հանրապետության նախագահի կողմից գյուղ ոլորտը համարվեց Հայաստանի Հանրապետության տնտեսության գերակա ոլորտներ, ոլորտ եւ Հանրապետության նախագահի հանձնարարությամբ եւ անմիջական ուշադրության կենտրոնում լինելով մենք կարողացանք վճռական քայլերի դիմել եւ մի քանի ծրագրերի միջոցով յուղ ոլորտը որոշակի դրական տեղաշարժեր արձանագրել։ Սերգո Կարապետյանը ներկայացրեց 2012 թվականի համար նախատեսված զարգացման ծրագրերը։ Կարևոր է համայնքներին նոր գյուղտեխնիկա եւ ապահովումը սերմնացուների ներկրումը։ 2012-ին գյուղատնտեսություններին կտրամադրվի 14 միլիոն 700 հազար լիտր դիզելային վառելիք։ Շուտով կհաստատվի անասնագլխականակի արհեստական սերմնավորման ծրագիրը, որի շնորհիվ կավելանա մթերատվությունը։ Գյուղնախարարն առաջնահերթ խնդիր է համարում կոոպերացիաների ստեղծումը։ Առաջինը դա հանրապետությունում համայնքներում կոոպերացիաների ստեղծումն է։ Մեր երկրի ապագան ես տեսնում եմ միայն այդ կոոպերացիաների ստեղծման շնորհիվ։ Մենք չենք ստիպելու ոչ մեկին, ովքեր ուզում են ստեղծեն, ովքեր չեն ուզում չեն կարող ստեղծել։ Հատկապես սա գյուղացուն է, ուրեմն շահավետ։ Ներկայացած խոշոր ծրագրերի համար գյուղնախարարը առանձնակի կարևորեց յուրաքանչյուր գյուղացու աջակցությունը։ Այս խոշոր ծրագրերը, որ անցյալ տարի սկսեցինք Հանրապետության նախագահի հանձնարարությամբ, այս տարի նույնպես շարունակվում են, ուրեմն մենք յուրաքանչյուրս պետք է մեր լոման ունենանք այդ ծրագրերի իրականացման հարցում։ Յուրաքանչյուրիցս կախված ամեն ինչ անենք, որ այդ շարունակականությունը կարողանանք ապահովել։ Իսկ որպեսզի այդ շարունակականությունը լինի, մենք պետք է համախմբված լինենք մեր նախագահի շուրջ։ Մարիա Գորյան, Աշոտ Մնոյան, Սլաքեյեմ։